Հիմա ձուկ կբռնենք, տատիկն ապուր կպատրաստի, ես որ 2 աման ուտելու եմ։ Հահա, բա ոնց, նախ բռնիր։ Ու կբռնեմ, քեզնից էլ շատ։ Դա դեռ կտեսնենք։ Ոնց չեն ամաչում, կեղտոտել են ու իրենց աղբը չեն հավաքել։ Լավ չի։ Արի ուրիշ տեղ գտնենք։ Չէ, այսպես թողնել չի կարելի։ Պետք է մաքրենք շրջակա միջավայրը։ Ինչ միջավայր, այստեղ այնքան կեղտոտ է, որ մենք մինչև ուրբաթ գործ կանենք։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ողջույն, տեսնում եմ ձուկ բռնելու էիք գնացել, բայց ձուկը չեմ տեսնում։ Դեռ չենք բռնել։ Այնտեղ այնքան աղբ կա, ահա որ է։ Մենք էլ որոշեցինք ամեն ինչ մաքրել։ Բայց օգնությունը պետք։ Ես պատրաստ եմ։ Գնանք օգնականների հետևից։ 32, 33, 34, 35, 35, թրակ քո հերթն է։ 1, 2, 5, 45, ես հաղթեցի։ Այդ ոնց հաշվեցիր, անարդար է։ Ոնց գիտեմ, այդպես էլ հաշվում եմ։ Իսկ 2 անգամ 2 ինչ է անում։ Դե մոտավորապես 7 կամ 8։ Այդպես էլ գիտեի։ Բուլ, տեսնում ես դիտմամբ չի անում։ Բարև բոլորին, ձեր օգնությունն է պետք։ Հասանք լճակի մոտ, իսկ այնտեղ… Խայտարակություն։ Այ։ Ահա։ Բայց մենք ամեն ինչ կմաքրենք։ Աղբը լինում է քայքայվող և ոչ քայքայվող։ Սա քայքայվող աղբ է։ Իսկ սա ոչ։ Պետք է մեկը մյուսից զատել։ Կին, սա ինչ։ Քայքայվող նշանակում է, որ ժամանակի ընթացքում կանհետանա։ Պետք է ուղղակի հավաքել ու հողով ծածկել, իսկ մնացածը լցնել աղբարկղի մեջ։ Թրակ, հավաքիր պլաստիկ ու ապակե շշերը։ Բուլ, դու կհավաքես մնացած աղբը։ Լավ։ Տոր, դու փոս կփորես, իսկ հետո անկի հետ կհարթեցնեք հողը։ Զեր, դու վերևից կուղորդես մեզ։ Իսկ ես ինչ անեմ։ Տորի և անկի հետ հարթեցրու այնտեղը, որտեղ աղբն ենք թափելու։ Տորբոցավրեր, առաջ։ Արի։ Այնտեղ, ձախ կողմում մի հատ էլ կա։ Թող ես հարթեցնեմ, իմ անիվների հետ քսիրուն է։ Վերջ, հիմա բուլն ես գանձերը կտանի աղբարկղերի մոտ։ Չմոռանաս պլաստիկն ու ապակին տարբեր աղբարկղերի մեջ։ Իսկ թրակն ուր է։ Լավ աշխատելուց հետո կարելի է և ձուկ որսալ։ Իսկ ինչ ձկնորսություն առանց նավակի։ Թրակ, դու հանճար ես։ Այս ջրային փոխադրամիջոցի համար պահանջվել է 1, 2, 7, 20, 40, մի խոսքով 150 շիշ։ Հիմա կտեսնենք, թե ով ավելի շատ ձուկ կբռնի։ Մարտահրավերն ընդունված է։ Երեկ շատ լավ աշխատեցինք, հիմա շուրջը մաքուր է։ Բա որ հանկարծելի կեղտոտ են։
Մի անհանգստացեք, օթային հետախույզը կհետևի ու նշան կտա։ Ու այդ ժամանակ տրակտես պես կանի։ Ցույց տուր տրակ։ Ու փանթիներին իրենց աղբի հետ կքշենք հեռու։ Ճիշտ է։ Այո։ Բայց այսօր վերջին սեանսն է։ Դու էլ էիր ուզում, չէ՞ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա։ Մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այս սրա համար։ Մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ։ Դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ո՞վ։ Օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա անտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում։ Քեզ կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ։ Առանց խուճապի։ Դու օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ միտեղ չկա։ Գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա են կարել, Բուլ։ Չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորակույր նորան մեքենա նստեցին ու գնացին։ Սպասիր Իպոլիտ։ Մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։ Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Ռակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտառ վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում։ Տատիկը կարող է վերադառնալ նախքան Իպոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ եղավ դու։ Ճանապարհը փակ է, նրանք այստեղով չեն անցել։ Պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անկիտես,
Սա մեր փնտրած մեքենան է։ Օ, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ոչոյ, մենք նրանց գտանք մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել։ Անիվն էլ փոխեք, հա։ Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեքենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ, սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Հա, ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վառվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։ Այստեղ այնքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու… Տրակ, հավաքիր ծախը։ Անկի, գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա։ Համին մեր ուղղությամբ է փչում, կրակն արդեն մոտ է, հյուսիս արևելքում։ Որտեղ։ Տրակ, դու մի շեղվիր։
Շնորհակալ եմ, Կատյա։ Ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ Ասում ես հրդեհ, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։ Օ, էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել։ Բաց արա։ Էս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված, Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բառերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ուր են այդ սմայլիկները։ Ահա։ Հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու։ Նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, իդեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սա ներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոկ է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք։ Սպասեք, կանգնեք բոլորդ։ Էս ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեք էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ։ Գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ այս քարերը ճանապարհից հանենք։ Էդ ինչ-որ մեկնով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է։ Կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Իջեցրու, բարձրացրու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ։ Ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ։ Ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, հորենք։ Իսկ սա ինչ է։ Ցախավել։ Այն կողմ։
Տեսեք, հիմա ես այգեպան եմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է ջրելու։ Այ էսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել։ Ստորագրությունն էլ 2 բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզակար, բալի հատիկներ, գուցե սա… Ակնոց է։ Ահա թե ում նշաններն են։ Մեզ համար չէին նախատեսված։ Մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Տատիկ։ Վա, էս ինչ է։ Կինոյում եք։ Էս ուր եք հասել։ Պետյա, Դինոզավրեր։ Հետաքրքիր է։ Հողացան, արևանգեցին, արագ բրկեք։ Անկի, ոչինչ չհասկացա, ում փրկենք։ Ում են գողացել։ Տորին, նրան քաղաք տարան, պատմեմ, թե ոնց եղավ։ Այստեղը դուրս չի գալիս, մայրուղուն շատ մոտ ենք, բա որ մարդիկ մեզ տեսնեն։ Նայիր։ Բարև, ես Տորն եմ, իսկ դու ով ես, ոնց ես էստեղ հայտնվել։ Սա իսկական չի, ուղղակի ներկած արձանիկ է։ Ոյ, Ուր է, չեմ տեսնում։ ահա, գտանք։ Ամեն ինչ լավ կլիներ, եթե Տորն էլ հասցներ մեքենա դառնալ, բայց մարդիկ նրան հանկարծակի բերեցին ու նա ուղղակի տեղում քարացավ։ ես լավ չհասկացա։ Իսկ արևանգումն ինչ կապ ունի։ Բանն այն է դո, որ նրան շփոթել են մյուս ոչ իսկական դինոզավրի հետ։ Քաղաքում նոր զբոսայգի է բացել ու այնտեղ տարբեր արձանիկներ են տեղադրում։ Փոխադրելիս մեկն ընկել էր բեռնատարից ու հիմա նրան Տորն է փոխարինելու։ Պարզ է, պետք է օգնենք նրան։ Գնանք այգի։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք գնանք հետախուզման, իսկ դուք մեզ այգու մոտ սպասեք։ Ախր շատ ուշացան։ Ենքան էլ նման չի իսկական դինոզավրի։ Հեչ նման չի։ Այնտեղ է։ Հա, դուք էլ եք բացմանը եկել։ Առանձնապես նայելու բան չկա։ Դինոզավրեր էին խոստացել, բայց ոչ մեկն էլ սարսափելի չէ, ոչ սա, ոչ էլ սրանք։ Մարդիկ են դինոզավրերի հագուստով, գնանք էստեղից։ Փրկեք ինձ, ամբողջ մարմինս բռնվել է, ջաշի ժամն էլ բաց թողեցի։ Շարժվել կարող ես։ Չէ, ինձ ցեմենտով են ամրացրել։ Անհնարին ոչինչ չկա, ես ծրագիր ունեմ։ Այգին ենտեղ է, իսկ մենք էստեղ։ Անկի, կարող ես թրակին բարձրացնել ու օդով տեղափոխել, որ նա Տորին պատվանդանից հանի։ Իհարկե։ Որոշված է։ Հենց որ մտնի, մենք Տորին կազատենք ու կփոխարինենք դինոզավրի արձանիկով։ Արձանը դեռ գտնել է, պետք ու էստեղ բերել։ Ես տեղը գիտեմ, կարող եմ ձեզ ցույց տալ։ Անկի, ինչ է, դինոզավրի տեղն ես մոռացել։
Չեմ մոռացել, ուղղակի չեմ հիշում։ Կամաց, մարդ է գալիս։ Միշտ կասկածել եմ, որ այս անտառում ինչ-որ բան է կատարվում։ Իսկ հիմա ամոզված եմ։ Այստեղ դինոզավրեր են ապրում։ Ինչ դինոզավր։ Սա ուղղակի արձանիկ է, Ստեփան Պետրովիչ։ Ասում ես արձանիկ, ես էլ կարծում էի։ Բուլ, դու անկիի համար տեղ կհարթեցնես։ Հենց վերջացնես, անկին թրակին այգի կտեղափոխի։ Թրակ, դու կազատես Տորին, հետո անկին նմանակին կտեղափոխի այգի, դու արձանը կտեղադրես պատվանդանի վրա ու անկին ձեզ հերթով ետ կբերի։ Ահա, տուրբոզավրեր, առաջ։ Բայց այստեղ ինձ դուր է գալիս։ Ես դեռ կվերադառնամ։ Միայն թե առանց ինձ։ Առանց այդ էլ ամբողջ օրը ցուցանմուշի պես կանգնած եմ։ Շնորհակալ եմ ընկերներ, դուք ինձ փրկեցիք։ Ցնցող լուր, քաղաքից ոչ հեռու անտառում զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ Ինչ հիմարություն ասես կհորինեն։ Բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս, էլի շիլան չես կերել։ Այստեղ չեն։ Հո չեն գտել։ Չէ, չէին հասցնի։ Հա, այստեղ եք։ Մենք էլ ձեզ էինք փնտրում։ Դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ եմ փնտրում։ Գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ոնց հեռանանք, սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա։ Ուղղակի կարգել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին։ Մենք միշտ թաքնվել ենք եւ կշարունակենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն, պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, Պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչ է չես հավանում, Թրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչու։ Ահով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրոնազավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ահա, հիմա բոլորը կսարսափեն։ Լա, տեսեք, ինչից եք ինձ պատրաստելու։ Կոտրված սարերից։ Մենք անտառում ենք, նայեք ձեր շուրջը, անտառն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Կոտրված ծառերից։ Տուրբոզավրեր առաջ։
Իսկ դու ինչու չես օգնում։ Որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Կտիցս տրած է։ Մի փչացեք, հեռու։ Գտան սարսափելի գազանին։ Անտառի բացատում էր։ Ինչ որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Պետք է թրաքին ցույց տանք։ Նրան դուր կգա։ Տես ինչ արեցիր։ Չի կարող պատահել։ Ես գնդակը ճանապարհի վրա նետեցի։ Տես, այստեղ հետքեր կան։ Ինչ որ կենթանի է անցել ու տրորել ծաղիկները։ Ողջույն, չգիտեինք, որ կատու եք պահում։ Իմը չի, երևի մոլորվել է։ Եթե ինչ-որ բան է արել, ես պատասխանատու չեմ։ Անունն ինչ է։ Ինչ իմանամ։ Կանչում եմ Բարսիկ արձագանքում է։ Երեխաներ ճաշելու։ Ես ենքան կերա, շատ համեղ էր։ Տատիկ, ուզում ես ափսեները լվանամ։ Չէ, շնորհակալ եմ, տաք ջուր էլ չկա։ Գնացեք խաղալու։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ է եղել։ Բարսիկն է կորել։ Երևի փախել է։ Արդեն ընտելացել էի։ Բարսիկն արդեն հեռու փախած կլինի։ Ոնց ենք նրան գտնելու։ Բարսիկ! Անհնարին ոչինչ չկա։ Տես, նրա հետքերն են։ Կգտնենք ու կվերադարձնենք հարևանին։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ու երևի կորել է։ Մի մտածիր, կգտնենք Փիսոյին, չէ զեր։ Արդեն սկսում եմ փնտրել։ Ես գիտեմ նրա տեղը։ Իմ ետևից։ Պս, Բարսիկ! Ոնց որ թե մեզ չի վստահում։ Տուրբոզավրեր առաջ։ Ռակ, փորձիր շատ զգույշ անել նրան։ Հիմա կընկնի, ոնց ենք անելու։ Մտածեցի, եկեք աստիճան սարքենք, այ էսպիսի։ Թոր, աստիճանի համար տարածք հարթեցրու։ Իսկ դու հարմար գերաններ գտիր։ Անկի, դրանք էստեղ վեր։ Ռակ, դու էլ գերանները կկոտրես աստիճանի համար։ Իսկ անվտանգության պարանը։ Բախտներս բերեց, ինձ մոտ պարան կա։ Ձեր, պարանը բարձացրու։ Այ քեզ բան։ Սա ինչ է։ Ոնց որ թե գիտեմ, խողովակներն են փոխում։
Դրա համար են տաք ջուրն անջատել։ Չէ, միայն սա էր պակաս։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ ես քարացել կանգնել։ Դինոզավրերին կանչիր։ Երևի չեք հավատա, բայց նորից ձեր օգնության կարիքն ունենք։ Չէ, այնքան էլ հեշտ գործ չի։ Եթե իրար օգնենք, ամեն ինչ կստացվի։ Տրակ, բարձրանում եւ ստուգում ես խողովակը, եթե կատուն այնտեղ չի, խողովակը տալիս ես ինձ ու դնում փոսի մեջ։ Անկի խողովակը ծածկում ես բետոնի շերտով։ Տոր, վրան հող ես տեսնում։ Իսկ մենք Ամենապատասխանատու գործը ձերն է։ Հետևեք, որ կատուն նորից չփախչի։ Արդեն բոլոր խողովակները շարեցիք։ Ուրեմն շուտով տաք ջուր կունենանք։ Մենք գտանք ձեր կատվին, ահա։ Բարսիկ, վերադարձել ես։ Ախ, շնորհակալ եմ։ Ախր ուր էիր փախել։ Ինչի համար։ Տնով էլի լավ է, չէ Բարսիկ։ Իհարկե։ Հիմա սա է քո տունը։ Դե լավ, ձեզ խելոք կպահեք։ Ես 3 օրից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Օ, ավտոբուսը։ Հիմա գնացքից չեմ ուշանա։ Մուա։ Վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է, մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավրներին ու մի բան կմտածենք։ Ու տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունը հետո կպատմես լավ, հիմա ժամանակ չկա։ Կարելի է շրջանցել գնացքը եւ հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը։ Բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք։ Տուրբոզավրեր դեպի գետ։ Կկառուցենք ցածկահարթակ ու դոն կցածկի գետի վրայով։ Տոր հողի մեջ անցքեր փորիր։ Անկին շինանյութերը կբերի։ Տրակն էլ կսարքի ցածկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Կատյա, Պետյա, նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք։ Ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։
Ահա, երևում է, այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամած քշիր, դո շունչս կտրվեց։ Արագացրու զեր, ուշանում ենք։ Ոյ, գուցե տատիկին է ճամպրուկը պետք էլ չի։ Զեր, եթե հոգնել ես, նստիր տանիքին։ Հետո երկար եք հանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում։ Պինդ բռնվիր, գնում ենք կարճ ճանապարհով, թե չէ չենք հասնի։ Կարճ ճանապարհը ո՞րն է։ Հիմա կտեսնես։ Վերջ տուր զեր, արդեն հասանք։ Բայց ով էր գոռում, ես հո երեխա չեմ։ Համարյա տեղում ենք, մնում է միայն սարն անցնենք։ Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք։ Տունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է։ Բա, ես էլ վախեցա, ոչ մի վտանգավոր բան էլ չկա։ Ասում էի, չէ, վախենալու բան չկա։ Այս ինչ լույս է։ Գնացքը, գնացքը, գնացքը։ Չէ, ավելի լավ է սարով գնանք։ Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ։ Սա անօթաչու տաքսի է։ Շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի։ Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Հաջողություն։ Դե ինչ, գնանք տուն։ Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարհով։ 34, 35, գալիս եմ փնտրելու։ Պետյային գտա։ Բորյային էլ։ Խնդրեմ, Ֆեդյան էլ ինքնուրույն գտնվեց։ Անարդար է։ Եթե չփռշտայի դու ինձ երբեք չէիր գտնի, նույնիսկ 1 տարուց։ Վերջացրու։ Ես միշտ առաջինը ծառերն եմ ստուգում։ Որովհետև բակում թաքնվելու տեղ չկա։ Այ անտառում թաքնվելը հեշտ է։ Նորա մորակույրն արկել է անտառ գնալ։ Ստիպված ենք էստեղ խաղալ։ Պետյա, քո հերթն է։ 1, 2, 3, 4, 5 Չեմ հասկանում, ուր գնաց։ Գուցե անտառ։ Հիշում ես, ասում էր ընտեղ իրեն ոչ ոք չի գտնի։ Ես կգտնեմ, ու շատ արագ։ Բորյա, ուզում ես նրան միայնակ փնտրել։ Իմ եղբայրն է, ես էլ կփնտրեմ։ Օգնեցեք, օգնեցեք։ Վայ։ Ֆեդյա։ Իզուր Բորյային մենակ թողեցինք, հիմա ինչ անենք։ Ես գիտեմ, տուրբոզավրերը կօգնեն։ Հրաշալի կադր է։ Ահա։ Մեզ շտապ ձեր օգնությունն է պետք։ Մեր ընկերները մոլորվել են։ Հանգիստ։ Զero օգնության է գալիս։ Չգիտեի, որ անտառն այսքան մեծ է։ Հոգնեցի, ուտել եմ ուզում։ Ես էլ եմ ուզում։ Համել ծարավ եմ։ Տեսնես մեզ մի օր կգտնեն։ Ես նրանց գտա, բայց այնտեղ հասնելը դժվար է։ Մի կողմից ճահիճ է,
Մյուս կողմից անդունդ։ Կանցնեք անդունդի վրայով։ Չգիտեի, որ այսքան խորն է։ Հիմա ինչ ենք անելու։ Միշտ ասում ես անհնարին ոչինչ չկա։ Դե ասա, ո՞նց ենք անցնելու։ Ընկած ծառը տեսնում ես, դրանից կամուրջ կսարքենք ու կանցնենք մյուս կողմը։ Տուրբոզավրեր առաջ։ Տոր, հարթեցրու տարածքը, որտեղ կամուրջ ենք սարքելու։ Անկի, դու կվերցնես ծառն ու կփոխանցես թրակին։ Իսկ դու ծառը կնետես անդունդի մյուս կողմը։ Վայ։ Պատճառն առավոտյան մարզանքներ։ Հիմա ո՞նց ենք անցնելու։ Մտածեցի, եկեք իսկական կամուրջ սարքենք։ Այ այսպիսի։ Ավելի լավ կլինի, կամուրջ գերանների վրա։ Գերանների վրա հրաշալի է։ Ձերդո, կամուրջի համար գերաններ գտեք, բուլ, այդ գերաններն էստեղ բեր, էստեղ տոր, հիմա մեզ ավելի մեծ տարածք է պետք։ Իսկ եթե գերանները ամուր չեն խրվել։ Հիմա ամեն ինչ ամուր կլինի։ Մեզ ծածկի համար տախտակներ են պետք։ Անկի, գերանները փոխանցիր թրակին, որ դրանք տախտակների վերացի ու դնի գերանների վրա։ Չարտնացնես նրանց, ես մի միտք ունեմ, բայց դրա համար ամենագնաց է պետք։ Տեսնես որտեղ են, արդեն ուշ է, ուր են կորել։ Տղաներս չկան։ Մի անհանգստացեք, մենք պահմատոցի էինք խաղում, փնտրեցինք նրանց ու գտանք, գնանք։ Ֆեդյա, Բորյա, գետնին քնել չի կարելի, կհիվանդանաք։ Իսկ սարսափելի անտառը։ Բաջահիճ նոր է։ Երազ եք տեսել։ Գնանք արկանդակները պատրաստ են։ Ընկերներին էլ կանչեք։ Ընկերները շատ կարևոր են։ Ինչը արտանալու ժամն է։ Քաղաք ենք գնում, կգաք մեզ հետ։ Ես կգամ, քաղաքում երբեք չեմ եղել, ասում են շատ հետաքրքիր է։ Չի կարելի թրակ, քաղաքն ինչիդ է պետք, ախր շատ մեծ ես։ Էլ չեմ խոսում ժանիքներիդ մասին։ Մտածեցի, անհնարին բան չկա, թրակը կարող է դինոզավրերի թանգարանի ցուցանմուշ ձևանալ, ու մեզ հետ գալ։ Ուրա, ես թանգարանի ցուցանմուշ կլինեմ։ Թրակ, ասում եմ, գուցե մինչև քաղաք հասնելն ինքնուրույն քայլ ես։ Թրակը զբաղված է, ցուցանմուշի դերն է փորձում։ Շարունակիր։ Գուցե այսպես իբր վազում եմ։ Չէ, աչքերդ ոչինչ չեն արտահայտում։
Սա ուրիշ բան, շարժվեք։ Տեսեք, ավտոլվացման կետ է։ Եթե մարդ չկա, կարելի է ջուր խմել։ Օ, շատ շոկ է։ Հիմա սարը ջուրը չէր խանգարի։ Ոյ։ Այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Հրաշալի է, միայն փրփրում է շատ։ Աջ կողմում մթերային խանութ է։ Ձախ կողմում հեռագրատունը։ Իսկ սա լուսարձակ է։ Հեռագրատուն, լուսարձակ։ Շնորհակալ եմ ընկերներ, առանց ձեզ այս քաղաքը չէի տեսնի։ Լռիր։ Այստեղ նոր տուն են կառուցում։ Այսօր Կիրակի է, մարդ չկա, բայց մենք չենք մոտենա, վտանգավոր է։ Թանգարանային ցուցանմուշ, ձերք չտալ։ Չլինի թե խուտուտից է վախենում։ Ոչ մի բանից էլ չեմ վախենում, պարզ է։ Պապիկ։ Օ, կներեք, ես չէի ուզում։ Խայտարակություն։ Խոսող ցուցանմուշները մարդկանց վրա են հարձակվում։ Ես կբողոքեմ, միայն թե օգնեք դուրս գամ այստեղից։ Անդկի, օգնիր, խնդրում եմ։ Ես ձեզ ցույց կտամ։ Խցիկում մարդ չկա, բայց կռունկը շարժվում է։ Ինչ որ բան է պատահել։ Վայ, հիմա կընկնի։ Մենք թույլ չենք տա։ Անկի կարճիր կերովդ։ Տոր հենարաններ դիր։ Տրակ չթողնես որ ընկնի։ Ձեր, հետևիր բեռին։ Տուրբոզավրեր, առաջ։ Տրակ, զգույշ։ Շնորհակալ եմ որ զգուշացիր։ Տուրբոզավրեր, հաշվում եմ մինչև 3-ը, բոլորս միասին։ 1, 2, 3։ Լավ աշխատեցիք տուրբոզավրեր, հիմա գնանք տուն։ Էլի խմել եմ ուզում, ավտոլվացման կետ չգնանք։ Այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Այ, այ։